Թուրքիան փորձում է լարվածությունը սրել Սիրիական սահմանի վրա։ Վերջին օրերի իրադարձությունները թուրքական ռազմաօդային ուժի գործողությունները դրա վարվակայությունն են, ասում են հայ թուրքագետները։ Թուրքիայի Հաթայ, այսինքն Ալեքսանդրիայի սանջակը համարում էր Սիրիան համարում էր իր տարածքը։ Այդ տարածքը 39 թվականին Ֆրանսիայի որոշմամբ հանձնվել էր Թուրքիային, սակայն ոչ 2000-ականների կեսը Սիրիան այն համարում էր իր տարածքը։ Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբը եւ երկրի կառավարությունը հաստատել են այն լուրերը, որ Թուրքիան կրակ է բացել Սիրիայի ռազմաօդային ուժերի մի 17 ուղաթիռի վրա եւ վայր են գցել այն։ Ըստ թուրքական կողմի մարտական ուղաթիռը շարժվել է դեպի թուրքական տարածք։ Պատճառաբանությամբ թե այն կարող էր վնաս հասցնել Թուրքիային, այնքան էլ հասկանալի չէ, եւ բացի այդ պետք է հաշվի առնել, որ հարվածում են ուղաթիռին այն ժամանակ, երբ արդեն այն պատտվել էր եւ լքում էր Թուրքիայի օդային տարածքը։ Իսկ թուրքագետ Լևոն Հովսեփյանը կարծում է, որ Թուրքիան ցանկանում է վերականգնել այն դիրքերը, որ նրան տվել էին գերտերությունները Սիրիական հակամարտության սկզբնական շրջանում։ Սա պայմանավորված էր միացյալ նահանգներ Ռուսաստան, Ֆրանսիա եւ այլն ուղակի բանակցություններով, որտեղ արդեն Թուրքիայի դերակատարությունը եւ Թուրքիայի հնարավորությունները սահմանապակվեցին։ Թուրքագետները համոզված են, որ Սիրիական պատերազմը դեռ երկար լարվածքի տարածաշրջանը, սակայն այն ուղակի ազդեցություն չի ունենա Հայաստանի վրա, կարող է թույլատրել Սիրիական հայ համայնքը։ Հասկանալի է, որ Սիրիան գործում է հզոր հայկական համայնք, մայր գաղութն է, եւ Թուրքիան ընդհանրապես ձեռնտու չէր, որպեսզի իր հարևան երկրում հայկական խոշոր համայնք գործի։